Բրավո, պարոն Կոնջորյան, 20 րոպե խոսեցիք ամեն ինչի մասին, բացի մամուլում քննարկվող թիվ 1 թեմայից։ Ձեզ ուղիղ տեքստով, փաստերով մեղադրում են քաղաքական կոռուպցիայի մեջ։ Պարոն Կոնջյան, քանի որ դուք գեղախոսության մեծ վարպետ եք, ես առաջարկում եմ նաև մեր լրագրողների համար, որովհետև տեսա, որ այս երկու օրվա ընթացքում շարունակ փորձում են ձեզանից մեկնաբանություն ստանալ, բայց ապարդյուն։ Կարող եք ի վերջո դուք մեզ պատմել, թե ինչպես է ձեր կինը 2024 թվականի նոյեմբերին նշանակվել Հայփոստի տնօրեն։ Մեր հայրենակիցների համար հիշեցնեմ, որ այն ամբողջությամբ պետական ընկերություն է։ Ձեր տիկինը ստանում է տարեկան 118 հազար դոլար աշխատավարձ, ամսեկան 3,6 միլիոն դրամ։ Համեմատության համար ասեմ, որ Հանրապետության նախագահը ստանում է, եթե չեմ սխալվում, 1,5 միլիոն, Հայաստանի Հանրապետության վարչապետը 1,6 միլիոն է ստանում, այսինքն կրկնակիից ավել շատ է ստանում։ Տեսեք, ԶԼՄ-ներին մրցույթային նիստերի արձանագրությունները չեն տրամադրվում ոչ ընկերության կողմից, ոչ նախարարության կողմից, ինչը ավելի է խորացրել կասկածները, որ ձեր ուղիղ միջամտությունն է եղել Հայփոստի տնօրենի պաշտոնում ձեր տիկնոջ նշանակման հարցում։ Հիմա խնդրում եմ մեզ պատմեք, ինչպես է նշանակվել, մինչև այդ որտեղ է աշխատել և որն է եղել ձեր դերը այդ նշանակման հարցում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Խամոյան։ Ես իմ խոսքում չասեցի, որպեսզի ըմբոշխնեմ ձեր հարցի միջոցով այդ հարցը։ Առաջինը, իմ կինը Հայփոստի տնօրեն նշանակվելուց առաջ հարցրեցիք որտեղ է աշխատել։ Ի զարմանս ձեզ ասեմ, որ 5 տարի շարունակ աշխատել է Հայփոստ ընկերությունում եւ եղել է վարչության ղեկավար։ Այսինքն իմ կինը Հայփոստի տնօրեն չի նշանակվել պարզապես ուրիշ տեղից գալով, ինքը եղել է Հայփոստում վարչության ղեկավար։ Հետո եղել է մրցույթ եւ իմ կինը մասնակցելով մրցույթին ընտրվել է Հայփոստ ընկերության տնօրեն մրցութային խորհրդի կողմից։ Այդ մրցութային խորհրդի մեջ բնականաբար ես չկամ եւ չեմ կարող լինել։ Մրցութային խորհրդում ներգրաված են տարբեր անձինք, եթե չեմ սխալվում, նաեւ մասնավոր ոլորտներից կան, եւ այնպես որ ձեր հարցերը դուք կարող եք համապատասխան կերպով ուղղել պետական գերատեսչություններին եւ ստանալ համապատասխան տեղեկատվություն։ Ես չգիտեմ, գուցե այդ տեղեկատվության վերաբերյալ հարցումները ակնկալել են անձնական տվյալներ, դրա համար այդ տվյալների մի մասը չեն կարողացել տալ լրագրողներին, բայց ներողություն, դա ուրեմն օրենսդրության սահմանած չափանիշներն են եւ կարծում եմ, որ այդտեղ դուք իմ նկատմամբ համենայն դեպս չպետք է որևէ հարց ունենաք։ Երկրորդը, իմ կինը, քանի որ դուք շեշտեցիք աշխատավարձը, իմ կինը Հայփոստի պատմության մեջ ամենացածր աշխատավարձ ստացող տնօրենն է երբևէ։ Երբևէ Հայփոստի պատմության մեջ չի եղել տնօրեն, որ ստանա այնքան աշխատավարձ, ինչքան ստացել է իմ կինը։ Իմ կինը երբևէ ամենացածր աշխատավարձ ստացող պաշտոնյան է, այսինքն Հայփոստում։ Այսինքն երբ որ ինքը նշանակվել է Հայփոստի տնօրեն, դրանից առաջ, նախորդող ժամանակներում, տարիներում, տասնամյակներում Հայփոստի տնօրենները ստացել են էականորեն ավելի բարձր աշխատավարձ, եւ ինքը գնացել է ու հիմա ավելի ցածր է ստանում։ Այսինքն ձեր հյուսած նարատիվը, որ այ իմ Հայկ Կոնջյանի կինը նշանակվեց Հայփոստի տնօրեն եւ սկսեց ստանալ միանգամից տնօրեն այսքան աշխատավարձ, առնվազն չի համապատասխանում իրականությանը եւ կեղծ թեզ է։ Որպեսզի դուք պատկերացնեք, ես ձեզ ասեմ, որ Հայփոստի նախորդող ժամանակաշրջաններում եղել են ստորաբաժանումների ղեկավարներ, տնօրենի մասին չի խոսքը նույնիսկ, նույնիսկ փոխ տնօրենների մասին չի։ Նախորդող ժամանակներում եղել են ստորաբաժանումների ղեկավարներ, որոնք որ ստացել են էականորեն ավելի բարձր աշխատավարձ, քան թե այսօր ստանում է Հայփոստի տնօրենը։ Հետևաբար աշխատավարձի վերաբերյալ ձեր դատողությունները հետաքրքիր կլիներ նաև լսել այն ժամանակ։ Այդ ինչի, այդ ոնց ստացվեց, որ դուք հենց նոր հիշեցիք Հայփոստի տնօրենի աշխատավարձի մասին։ Այդ ոնց ստացվեց, որ այդ լրագրողական կազմակերպությունները հենց նոր որոշեցին փորփրել Հայփոստի տնօրենի աշխատավարձի վերաբերյալ այս քննարկումները, երբ որ ես առաջադրվել եմ ԱԺ նախագահի տեղակալի պաշտոնում։ Արձագանքեք, ես կշարունակեմ, որովհետև դեռ ասելիք ունեմ։ Արձագանք։ Պարոն Կոնջյան, ձեր պերճախոսությունը միշտ գնահատելի է եղել եւ կարծում եմ, որ ձեր քաղաքական կարիերայի ընթացքում ձեր մեծագույն առավելությունն է դա եղել, բայց ձեզ պետք է հիասթափեցնեմ։ Հայփոստը 2020 թվականից է պետական կառավարման հանձնվել։ Մինչև դա եղել է մասնավոր ընկերություն։ Կարող էին 100,000 դոլար աշխատավարձ տալ։ Խոսքը պետական կառավարման հանձնված ընկերության մասին է։ Եվ խոսքը տարեկան 118,000 դոլարի մասին է։ Ինչ խոսք, վարչության պետից, լռեք, վարչության պետից Հայփոստի տնօրեն այդ ցատկը, կարծում եմ, շատ արագ է ստացվել եւ վստահաբար ձեր ազդեցությունը եւ ձեր մասնակցությունը դրանում, եթե ոչ ուղիղ, ապա ակնհայտորեն եղել է։ Դուք ասում եք վերցրեք արձանագրությունները նախարարությունից, Հայփոստից չեն տրամադրում, մեր լրագրողները խնդրել են, չեն տալիս։ Կարող եք ասել այդտեղ ինչ անձնական տվյալ կա։ Ձեր լրագրողներն ովքեր են։ Անձնական, ինչ անձնական Կոնջորյան, սպասեք ավարտի Տիկին Խամյան, ինչ դուք էլ ավարտեք, անձնական գաղտնիք կա այդտեղ, եւ եթե կարելի է նաեւ, քանի որ շատ եք այս վերջերս սկանդալների կենտրոնում հայտնվել, նաեւ պարզաբանումներ ներկայացրեք ձեր եղբոր արկածների մասին, նախկին իշխանությունների եղբայրներին շատ էիք քննարկում, ինչու էր Տիկին Խամոյան, ավարտեք։ Ավարտում եմ, ինչու էր պարեկային ծառայության ուղեկցող մեքենայով հայհոյանքներ շաղ տալիս Հարցը հասկանալի է, շնորհակալություն։ Տիկին Խամյան, ես օբյեկտիվորեն չեմ կարող ժամանակը ձգել, 1 րոպեն դարձնել 200 վայրկյան եւ պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Հուսամ, որ մյուս ռետորները այդ հարցը կտան եւ ես կպատասխանեմ։ Տեսեք, ձեր անտեղյակությունը, տիկին Խամոյան, նույնքան հաճելի է, որքան որ իմ պերճախոսությունը։ Դուք նույնիսկ չգիտեք, որ Հայփոստը հանձնված չի եղել մասնավոր ընկերության։ Հայփոստը եղել է հավատարմագրային կառավարման ներքո, դա մասնավոր ընկերություն չի։ Դա առաջինը։ Երկրորդը, Հայփոստը 100%-ով, 100%-ով ինքնաֆինանսավորվող կառույց է։ Իմ կինը եւ Հայփոստի մյուս աշխատակիցները երբևէ պետական բյուջեից աշխատավարձ չեն ստացել, տիկին Խամոյան։ Ու երբ որ դուք խոսում եք իմ կնոջ կարիերայի ցատկի եւ այլնի մասին, դուք ավելի լավ խոսեք ձեր կարիերայի ցատկի մասին, թե դուք ոնց հեռուստատեսային տաղավարից հայտնվեցիք այստեղ։ Իմ կինը, ի տարբերություն ձեզ, պետական բյուջեից աշխատավարձ չի ստացել, տիկին Խամոյան։ Դուք ոչ միայն պետական բյուջեից աշխատավարձ եք ստացել, դուք վերջին 5 տարիներին հարկատուների գումարով ստացել եք աշխատավարձ եւ գործի չեք եկել, տիկին Խամոյան։ Դուք աշխատանքի չեք եկել։ Դուք վատնել եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկերը, որոնք որ նրանք տվել են որպես ձեզ վարձատրություն։ Հասկանում եք։ Ափսոս, այնքան բան ունեի ասելու, բայց չհասցրեցի։